Հայաստանի հազար խոշոր հարկաճառողների ցանկում 2023 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 26-րդ հորիզոնականը զբաղեցնում է վառելիքի ներմուծում իրականացնող Mega Trade համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 7 միլիարդ 44 465 000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 6 միլիարդ 408 միլիոն 629 000 դրամ հարկերի գծով են վճարել 635 միլիոն 836 000 դրամ մակցատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 171 միլիոն 131 000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 140 միլիոն 502 000 դրամ եկամտային հարկի գծով, 3 միլիարդ 826 միլիոն 274 000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 2 միլիարդ 408 միլիոն 657 000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 497 միլիոն 902 000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջեը։